քնի պարալիզի ժամանակ միակ օրգանը մարդու, որ հնարավոր է շարժել, դա աչքերն են։ Ստացվում է, որ այդպես է։ 10-ից 7-ը մեր դիտարկումներով իմ պրակտիկա օրինակ վերցնենք, նշում են, որ զգում են, որ սենյակում ինչ-որ մեկը կա։ Իրականում քնի պարալիզի վիճակից ոչ մի վատ հետևանք չի կարողանա լինել ֆիզիոլոգիական տեսանկյունից։ Քնեց 2 ժամ, հետո արթնացավ, չի կարողանում քնել 1 ժամ, հետո նորից մի 2-3 ժամ քնեց, հետո նորից արթնացավ, այսինքն բլոկերով, հա, տենց քնելու ձևը նույնպես կարելի է այդպես պատկերացնել։ Իրանց մոտ հիմնականում հենց այդպես էլ հանդիպում են նարկոլեպսիայի ժամանակ։ Երբ մենք ասում ենք քնի գրոհ, դա ոչ միայն նրան է վերաբերում, որ կտրուկ քնեց, այլ նաև նրան, որ այդ կտրուկ քնելուն նախորդում էր լրիվ արթուն վիճակը։ Այդ ամենակարևորն է։ Կարող ենք ասել, որ այսպես մատի շարժումով նա քնեց, եւ սրա վտանգը հենց նրանում է, որ հայտնի չէ թե այդ պահին մարդը որտեղ կլինի։ Լող ավազանում, ավտոմեքենայի ղեկին, այստեղից ստացվում է, որ սա կյանքի համար, եթե ընդունենք քնի պարալիզը կյանքին եւ առողջությանը վտանգ չէր սպառնում, ապա այս պարագայում սպառնում է։ Միանշանակ, որովհետեւ դա ամենաերևի գլխավոր խնդիրներից է, որին անդրադառնում են օրինակ զարգացած երկրների ավտոճանապարհային այդ ծառայությունները, անվտանգության։ Հայտնի է, որ մոտավորապես 15%-ը վթարների Միացյալ Նահանգներում մինչև 20-ը հասնում տարբեր նահանգներում տեղի են ունենում ղեկին քնելու պատճառով։ Ղեկին քնելու պատճառով եղած վթարները ամենավտանգավորներից են, որովհետև այդ պահին ոչինչ չի վերահսկվում, չեն խուսափում խոչընդոտներից եւ ստացվում է, որ եւ այդպես է ստատիստիկան ցույց տալիս։ Արտահայտությունը ծիծաղից ուշ կգնաց, սա փոխակերպված այս նույն ախտորոշումն է։ Այո, մենք շատ քնի հետ կապված հետաքրքիր արտահայտություններ ունենք մեր ֆոլկլորում, կամ ծիծաղից չոքերս թուլացան, օրինակ, հա։ Կատապլեքսիա։ Ահա։ Ողջույն, այսօր խոսելու ենք քնի մասին, որը ամենևին էլ հաճույք չի պատճառի եւ ոչ էլ ձեզ կպարգևի քաղցր երազներ կամ հանգստություն, ընդհակառակը դրանից դուք կարթնանաք վախեցած, իսկ միգուցե եւ չարթնանաք։ Հիմա մանրամասն եմ, այսօր խոսելու ենք քնի պարալիզի, ինչպես նաեւ նարկոլեպսիայի մասին։ Եթե քնի պարալիզի դեպքում դուք պարզապես կվախենաք, ապա նարկոլեպսիայի պարագայում, եթե այն ձեզ բռնացնի հենց ավտոմեքենայի ղեկին, ապա ցավոք կարող է դառնալ նաև մահվան պատճառ։ Սա անվերահսկելիք ունի։ Եվ ուրեմն չերկարացնելով ներկայացնում եմ հյուրիս նյարդաբան սոմնոլոգ Սամսոն Խաչատրյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Սկսենք քնի պարալիզից, ինչ է սա եւ ինչ է կատարվում մարդու օրգանիզմում։ Շատ հետաքրքիր թեմա եք առաջարկում քննարկել, շատ շնորհակալություն հրավիրելու համար, որովհետեւ քնի պարալիզը ինքը բավականին տարածված խնդիր է, սովորաբար համարվում է, որ 1000 մարդուց մեկը ունի քնի պարալիզ։ Միանգամից ասեմ, որ քնի պարալիզը պետք է դիտարկել երկու կողմից։ Այն կարող է լինել բոլորովին առանձին քնի խանգարման վարքային տեսակ, երբ ուրիշ կողքից ոչ մի քնի սիմպտոմատիկա կամ այլ նյարդաբանական սիմպտոմատիկա չի լինում, դա կոչվում է իզոլացված կամ առանձին քնի պարալիզ կրկնվող, եւ քնի պարալիզը կարող է լինել մեկ այլ քնի խանգարման կամ քնի հիվանդության սիմպտոմներից մեկը։ Կոչվում է նարկոլեպսիա, դրա մասին էլ կխոսենք։ Այո։ Նախ այն մարդկանց անդրադառնանք, ովքեր ունենում են միայն քնի պարալիզ։ Քնի պարալիզը ինչ է իրենից ներկայացնում, երբ մարդ քնի վիճակից արթնանում է, մենք արթնանալը բոլորս գիտենք, չէ՞, որն է, որ միտքը միանում է, հասկանում ենք, որ որին հաջորդում է մարմնի ակտիվությունը։ Դժվար է պատկերացնել, չէ՞, որ եթե դուք արթնացաք ու ուզեցաք ձեռքը տանել օրինակ հեռախոսին նայել ժամը, չստացվի ձեզ մոտ դա։ Մարմինը չի ենթարկվում մտքին։ Իսկ քնի պարալիզի ժամանակ դա հենց այդպես է լինում, այսինքն միտքը միացել է, կարծես թե գիտակցությունը կարելի ասել վերականգնված է, ինքը հասկանում է, որ արթնացավ, բայց ուզում է շարժվել, վերջույթները շարժել, չի ստացվում։ Հենց դրա համար էլ կոչվում է քնի պարալիզ, այսինքն քնից առաջացող, բայց խոսքը գնում է արթնացման պահին պարալիզի մասին, հա։ Այստեղ մի քիչ նրբություններ կան։ Տարբեր աստիճանի կարող է այն լինել, իհարկե անխտիր շնչառական ֆունկցիան պահպանված է, այսինքն գոնե շնչառական մկանները աշխատում են, մենք չենք խեղդվի։ Շնչահեղձ չի լինի։ Այո, դա միանշանակ է։
Չնայած որ որոշ պացիենտներ, գանգատվողներ ասում են, որ դժվարացած է կարծես շնչառությունը Հավանաբար դա վախից է։ Կարող է տարբեր բացատրություններ միանշանակ ունենալ, ճիշտ է, ու արդեն տարբերությունները գալիս են այն պահին, թե արդյոք կարողանում են բացել աչքերը թե ոչ, որոշները կարողանան բացել, որոշները ոչ, աչքեր շարժել կկարողանան, եթե բացվի։ Այսինքն քնի պարալիզի ժամանակ միակ օրգանը մարդու, որ հնարավոր է շարժել, դա աչքերն են։ Ստացվում է, որ այդպես է, որովհետև նրանք երբեմն բացում են աչքերը, կարող են նայել շուրջը, բայց չկարողանալ այլ շարժումներ անել։ Երբեմն օրինակ իրենք կարողանում են խորը շնչառության հաշվին ուժեղ շնչելու կամ երբեմն տնքոցներ են կարողանում ձայներ հանել կամ մռնչոցներ, նայածում մոտ ոնց է ստացվում եւ արթնացնել կողքինին, այդ պահին շատ այդպես արտահայտիչ կյանքի վերադարձնող գործողություններ պետք չի անել։ Ես դիմում եմ այն մարդկանց, ովքեր կողքին էին քնած եւ հանգիստ էին քնած։ Պետք է մի թեթև դա կոչվում է զգայական ազդակ, այսինքն կպնել պացիենտին կամ մեր հերոսին, հերոսուն, որ այդ ազդակից նրանք միանգամից վերականգնվում է սովորաբար այդ պարալիզված վիճակից անցնում են ակտիվ վիճակի, մկանային տոնուսը վերականգնվում է։ Ինչու եմ դա ասում, որովհետև հաճախ դիմում են ապտակների եւ այլն, դա բացարձակ կարիքը չկա դրա։ Այսինքն տևողության առումով էլ քնի պարալիզը ասեմ, որ այն տևում է սովորաբար վայրկյաններ, բայց լինում են երկարած դեպքեր, այդ դեպքում իհարկե պացիենտների համար, այն մարդկանց համար, ովքեր ունենում են այդ խնդիրը, ավելի տհաճ է։ Մի բան էլ ավելացնեմ, որ քնի պարալիզները իրենք տարբեր բարդության են լինում։ Բացատրեմ ինչ նկատի ունեմ։ Օրինակ կա պարզ քնի պարալիզ, որ այդ իմ ներկայացրածն է, արթնացավ, չի կարողանում շարժվել, մի քիչ սպասեց, վերականգնվեց։ Այդ ժամանակ ոչ մի ուրիշ ուղեկցող նշաններ չեն լինում, բայց լինում են ավելի բարդ ընթացքով քնի պարալիզներ եւ բացի զուտ ֆիզիկական այդ պարալիզված վիճակից, նաեւ ուղեկցվում է այդ դրվագը հալյուցինատոր, այո, տեսիլքային ինչ որ երևույթներով։ Այդ դեպքում իհարկե շատ ավելի տհաճ է դառնում դրվագը, այն մարդիկ, ովքեր ունենում են այդպիսի ավելի հարուստ պատկերով քնի պարալիզներ, այդքան էլ ուրախ չեն դրանից։ Եվ նույնիսկ հազվադեպ լինելու դեպքում խնդրում են ինչ-որ մի բան անել, որպեսզի դա չլինի։ Ինչ հնարավոր է անել, հիմա մենք դրա մասին խոսենք, սակայն նախքան դա ուզում եմ հիշեցնել մեր հետևորդներին, որ դուք կարող եք բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին, ինչպես նաև գտնել մեզ բոլոր, գրեթե բոլոր սոցիալական ցանցերում։ Ձեզ կսպասեմ նաև մեր Patreon-ի փոքր խմբում, որտեղ մենք պարբերաբար հանդիպումներ ենք կազմակերպում եւ որտեղ դուք կունենաք հնարավորություն մասնագետին տալու ձեր մասնավոր հարցը եւ ստանալ հենց պատասխան, որը կվերաբերի ձեր հարցին։ Այնպես որ միացեք մեր Patreon-ին, այնտեղ լինում է հետաքրքիր թեմաները բազմազան են, ինչպես եւ մեր հարթակում YouTube-յան։ Պարոն Խաչատրյան, եթե քնի պարալիզի ժամանակ մարդու ուղեղը արթնանում է եւ պարալիզացված է միայն մարմինը, այս դեպքում ինչու այդ արթուն ուղեղը չի կարողանում մարդուն ավելի իրականությանը համապատասխան տեսարաններ ցույց տալ, ի հայտ են գալիս այդ տեսիլքները։ Այսինքն մի քիչ էլ երևի թե այստեղ մտքի մթագնում կա, եթե նա կարողանում է տեսիլքները տեսնում։ Շատ լավ հարց եք տալիս, իհարկե միանշանակ պատասխանել այդ հարցին դժվար է, քանի որ ապացուցելիությունը դրա դժվար է գտնել, բայց բացատրեմ։ Նախ ինչու է դա տեղի ունենում, որովհետև քնի պարալիզի ժամանակ դա շատ լավ օրինակ է, որ քնի կարգավորող կենտրոնները իրենք բազմաթիվ են, մեկ կենտրոն չի, այսինքն կարող է երբեմն լինել, ինչպես եւ յուրաքանչյուր բարդ կառույցում, կառուցվածքում, որ ինչ որ մի շղթայի մի մաս չի աշխատի այնպես, ինչպես պետք է։ Կենտրոնական նյարդային համակարգում դրանք սովորաբար առանձին կորիզներ են, այսինքն գորշ նյութի կուտակումներ են, որոնց նյարդային բջիջները այս կամ այն միջնորդանյութի միջոցով կատարում են ինչ-որ մի գործառույթ։ Եվ պատկերացրեք, որ քնելու, քնեցնելու գործառույթը մեկ այլ կենտրոն է կատարում, բայց օրինակ, երբ որ մենք քնում ենք ու գիտենք, որ պետք է մկանները անջատված լինեն, այսպես ասած, որպեսզի ինչու են անջատվում մկանները, պարզ է, որ շատ պատճառներով, բայց նաև որպեսզի մենք մեր երազում կատարած շարժումները չիրականացնենք իրականության մեջ։ Այսինքն կա կորիզ, որը անջատում է մկանը, եկեք այդպես պատկերացնենք, եւ այն կարող է արթնացման պահին, քնի պարալիզի ժամանակ պարզապես չգալ դեպի արթուն ռեժիմ։ Այսինքն նա արթնացավ, կեղևը միացել է, մտավոր գործունեությունը
արթունին բնորոշ վիճակում միացել է, բայց այդ մկանային տոնուսի պայմանավորող կենտրոնը դեռ չի արթնացել, կոպիտ ասած։ Մնացել է Եվ որպես կանոն այդ տեսիլքները երբեք դրական բնույթ չեն կրում։ Դրանք որպես կանոն ըստ վիճակագրության լինում են օձեր, ինչ-որ պապիկներ, չար մտադրություններով։ Այսօր շատ հետաքրքիր է իրականում, շատ լավ հարց եք բարձրացնում, որովհետև այո, իրոք բացասական բովանդակություն է, բայց նույնիսկ ավելին, շատ շատերը, ովքեր ունենում են այդ տեսիլքները, իրենք նշում են շատ նման պատկերներ։ Այդ ամենահետաքրքիր կետն է, որ երևի 10-ից 7-ը մեր դիտարկումներով իմ պրակտիկա օրինակ վերցնենք, նշում են, որ զգում են, որ սենյակում ինչ-որ մեկը կա դա մեկ, այդպիսի զգացողություն են ունենում, եւ ամենահետաքրքիրը, որ ինչ-որ մի էակ, շատ մուգ, սև, անհասկանալի ձևի, որի դիմագծերը եւ ընդհանրապես իր Միստր Բոբոն բնույթը հասկանալի չի ով է նա, Միստր Բոբոն է երևի, այո, շատ լավ եք ասում։ Երբեմն նույնիսկ իրենց թվում է, թե ինքը նստած է իրենց կրծքավանդակին, փորձում է իրենց խեղդել։ Այդպիսի հետաքրքիր անգլերեն ասած experience-ներ են ունենում իրանք, հա։ Իհարկե դա միշտ չի, բոլորի մոտ չի այդպես, եւ դրանից իհարկե շատ են իրենք նեղվում։ Իրականում քնի պարալիզի վիճակից ոչ մի վատ հետևանք չի կարողանա լինել ֆիզիոլոգիական տեսանկյունից, այսինքն չի վտանգ կյանքին չի սպառնում, խեղդվի եւ այլն, բայց այնքան տհաճ են այդ զգացողությունները այդ դրվագի տևողությամբ, հատկապես եթե պայմանավորված մի քիչ երկար է լինում, որ նույնիսկ տարին մի հատ իրենք չեն ուզում ունենան դա։ Ասում են մի բան արեք, դեռ նշանակեք եւ այլն, չեմ ուզում ունենալ։ Քնի պարալիզը վտանգավոր է միայն վախով, որ հաջորդ օրը մարդ վախենում է նորից քնել, որ նույն իրավիճակում չհայտնվի։ Մնացած առումներով առողջությանը վնաս չի սպառնում եւ մի հատ այսպես միջանկյալ հարց եմ ուզում տալ, շատ դեպքեր են նորից լինում, մարդիկ պատմում են, որ իրենց վերևից տեսան, թե ինչպես էին իրենք քնած։ Ոչ, ասում են, իմ մոտ գլխումս չառաջացավ միտք, որ ես մահացել եմ։ Ես հենց հասկացա, որ ես քնած եմ եւ հիմա ինձ վերևից նայում եմ։ Սա էլ ինչ որ քնից է տեսակ է։ Շատ հաճախ հենց քնի պարալիզ ունեցողներն են նման ինչ-որ պատկերներ նկարագրում կամ այդ գիտակցված երազների գաղափարը, որ կարող են կառավարել երազը, բարդ ինչ-որ կառուցվածքներ են, հայտնի ֆիլմը հիշենք, հա, Դիկապրիոյի մասնակցությամբ։ Նման դեպքեր կան, շատ չեն, բայց թե ինչով է դա պայմանավորված, դեռ լավ հասկանալի չէ, որովհետև քունը մենք մինչև վերջ դեռ չենք բարձել։ Քնի պարալիզը բուժում ունի, ինչ-որ դեղամիջոց ինչպիսին է։ Այո, դեղեր կան, որոնք կարող են օգնել կայունացնել քնի այն փուլը, որից այն առաջանում է, իսկ այն առաջանում է արագ քնի փուլից։ Արագ քնի փուլը այն փուլն է, երբ որ մենք երազներ ենք տեսնում։ Այդ երազային փուլն է, REM քունն ասում անգլերենում, Rapid Eye Movement Sleep, կամ դրա վրա ազդող դեղեր կան, որոնք կարող են չթողնել, որ այդ դրվագները լինեն։ Հատկապես այն դեպքերը, երբ շատ են այդ դրվագները, ամսական մի քանի հատ են եւ այլն, իհարկե այդ դեպքում նշանակում է մարդը երազել չի տեսնի։ Ну այդ աստիճան չի լավ, բայց Չէ, եթե փուլային առումով համընկնում են։ Դա ավելի շատ ոչ թե մենք վերացնում ենք այդ փուլը ընդհանրապես, այլ իրեն դարձնում ենք ավելի կայուն, այսինքն չենք թողնում, որ այդ շեղումները լինեն, որ այդ մկանները մնան անջատված եւ այլն, հա։ Այստեղ իհարկե հնարավորինս փորձում ենք խուսափել դեորայքայինից, որովհետեւ եթե պացիենտի հետ քննարկում ենք, բացատրում ենք, որ նրան ոչինչ շատ գլոբալ չի սպառնում առողջությանը եւ զուտ այդ տաճության հարցն է, շատերը նույնիսկ այսպես սովորում են եւ շատ բանի տեղ չեն դնում։ Միստր Բոբոին բարբերաբար հանդիպում սովորում են։ Այո, իհարկե։ Ոչ բոլորն են Միստր Բոբոյի հետ շփվում, դրա համար ովքեր չեն շփվում, հատկապես ավելի հեշտ են հարմարվում։ Ընդհանրապես շատ կարևոր է նաև որպեսզի քչացնեն այդ դրվագները քնի հիգիենայի հետևելը, որովհետև հայտնի է, որ քնի պարալիզի դրվագները ավելի հաճախանում են, եթե լավ չեն կառավարում իրենց քնի եւ արթունության ժամերը, գրաֆիկը պաշտում են, ռեժիմը, այո, քիչ են քնում, կրճատ են քնում, շուտ են արթնանում եւ այլն, այդպիսի հարցերը ազդում են քնի որակի եւ քնի կառուցվածքի վրա։ Այսինքն սա կենսակերպի հետևանք է, անառողջ կենսակերպի տվյալ դեպքում քնի հիգիենան, ինչպես ասացիք, եւ ոչ թե գենետիկ կանխատրամադրվածություն, ոչ է ստրեսի հետևանք։ Կարող են։ Այո, ընտանեկան դեպքեր են նկարագրված, մենք էլ մեր մոտ ունենք այդպիսի դեպք, որ գենետիկորեն ոնց որ կարծես իրար հետ կապված, նույն ընտանիքում 4 դեպք։
կրկնվող քնի պարալիզների կարող է լինել ժառանգական ֆակտորը, նույնիսկ առանց ժառանգականության, եթե նույնիսկ ընտանիքում չկա, կան որոշ գենետիկ ֆակտորներ, որոնք բարձրացնում են հավանականություն, այսինքն ամեն մեկի մոտ չի, որ քնի պարալիզ կարա լինի քնի ռեժիմը խախտելու պատճառով, հա, այսինքն հակվածություն պետք է լինի։ Այն նախատրամադրվածությունը կարևոր է։ Շատ ճիշտ։ Հաղորդման հաջորդ փուլում խոսելու ենք նարկոլեպսիայի մասին, նախապես ուզում եմ զգուշացնել, որ այն թմրանյութերի հետ որևէ առնչություն չունի, սա մի առանձին խոսակցություն է, որը որպես կանոն հետևում է կամ ուղղորդվում է նաև քնի պարալիզով, ինչ է նարկոլեպսիան եւ ինչպես է այսպես կոչվում։ Եթե բացենք այդ հունական արմատները, որից կազմված է բառը, նշանակում է հակում դեպի քնելը։ Նարկոն ընդհանրապես քունն է, նարկոզիս քուն, հա, նարկոզը գիտեն երևի բոլորը ինչ է։ Այո։ Իմաստացվում է, որ նարկոլեպսիայի ժամանակ, սակայն ամեն մի շատ քնող մարդ չի, որ արդյունքում կստանա այդ ախտորոշումը։ Նարկոլեպսիային բնորոշ այլ նշաններ էլ կան, որոնցից մեկը օրինակ քնի պարալիզն է։ Իրենց մոտ բավականին հաճախ է հանդիպում քնի պարալիզը որպես գիշերային նշաններից մեկը։ Սկսենք հերթով։ Հա։ Նարկոլեպսիայի ցուցիչներից մեկը, որ ամենագլխավորը, որ շատ է քնում, այս շատը դա որքանն է։ Դա անուն ունի, օրինակ անգլերենում, եթե թարգմանենք հայերեն, կոչվում է արտահայտված ցերեկային քնկոտություն, չափից շատ, հա։ Ենթադրվում է, որ լավ քնած մարդը գիշերը ցերեկը չպետք է որ ուզենա քնի, հա, արթուն հատված է։ Այստեղ շատ կարևոր է բացառել այն հանգամանքը, որ արդյոք ցերեկային քնկոտությունը գալիս է վատ քնի տևողությունից, որովհետև եթե ինքը քրոնիկ քունը կրճատող մարդ է, այստեղ մենք դեռ չենք կարող վստահ լինել, որ գործ ունենք նարկոլեպսիայի հետ։ Կարող է պարզապես դա այդպիսի անուն գոյություն ունի, նույնիսկ դիագնոզ է, կոչվում է վարքագծով պայմանավորված քնի խանգարում։ Հա, ցերեկ գիշեր խառնել են, այդպես են ասում։ Շատ ճիշտ է։ Դե հիմա ես վստահ եմ մեզ լսողներից, նայողներից շատերը, եթե հաշվեն թե քանի ժամ են միջինում քնում, կստացվի 7 ժամից պակաս։ Իսկ ժամանակակից ռեկոմենդացիաներով մինիմում չափահասը պետք է 7 ժամ քնի։ Չափահաս մարդ, 18 եւ բարձր մարդ։ Երեխաների մոտ նույնիսկ ավելի շատ, հա։ Նարկոլեպսիային վերադառնալով, հետաքրքիր փաստը որն է, որ ինքը համարվում է շատ քնելու հիվանդություն, հիպերսոմնիա է կոչվում այդ խումբը հիվանդությունների, երբ որ հիպերսոմնիաներ, հա, ուրիշներն էլ կան։ Բայց այդ նույն հիվանդը, ով նարկոլեպսիա ունի, նա կարող է գանգատվել օրինակ վատ որակի գիշերային քնից։ Այսինքն այնպես չի, որ ինքը գիշերն էլ է գերազանց քնում։ Հիմա ստացվում է, որ այս վատ որակը դա որն է, մակերեսային քունն է, առանց առիթի պարբերաբար արթնացումներն են։ Շատ լավ հարցեր եք տալիս։ Պարապել եմ։ Իրականում հա, շատ տարբեր ձևով կարելի է դա հասկանալ եւ հաճախակի փոքր արթնացումները կամ օրինակ քնեց 2 ժամ, հետո արթնացավ, չի կարողանում քնել 1 ժամ, հետո նորից մի 2-3 ժամ քնեց, հետո նորից արթնացավ, այսինքն բլոկերով, հա, տենց քնելու ձևը նույնպես կարելի է այդպես պատկերացնել։ Իրանց մոտ հիմնականում հենց այդպես էլ հանդիպում են նարկոլեպսիայի ժամանակ եւ հենց դա արտացոլում է հիվանդության պատճառաբանությունը եւ բնույթը, որ դա մի վիճակ է, երբ մարդ չի կարողանում երկար մնալ մի վիճակում, քնած կամ արթուն։ Այսինքն եթե ցերեկը պիտի արթուն լինի, ինքը ամեն դեպքում ունենում է քնի հատվածներ, եթե գիշերը պետք է քնած լինի, ամեն դեպքում ունենում է նաև արթուն հատվածներ։ Այո։ Եվ այդ քնկոտությունը ինքը բավականին կարող է արտահայտված լինել իրոք եւ ֆոնային, այսինքն ամբողջ օրը հակում հակվածություն քնելուն հենց մի հատ հարմար առիթ լինի կքնի, բայց նաև կարող է գրոհների տեսքով լինել։ Երբ մենք ասում ենք քնի գրոհ, դա ոչ միայն նրան է վերաբերում, որ կտրուկ քնեց, այլ նաև նրան, որ այդ կտրուկ քնելուն նախորդում էր լրիվ արթուն վիճակը։ Այդ ամենակարևորն է։ Կարող ենք ասել, որ այսպես մատի շարժումով նա քնեց, եւ սրա վտանգը հենց նրանում է, որ հայտնի չէ թե այդ պահին մարդը որտեղ կլինի։ Լողավազանում, ավտոմեքենայի ղեկին, այստեղից ստացվում է, որ սա կյանքի համար, եթե ընդունենք քնի պարալիզը կյանքին եւ առողջությանը վտանգ չէր սպառնում, ապա այս պարագայում սպառնում է։ Միանշանակ, որովհետեւ դա ամենաերևի գլխավոր խնդիրներից է, որին անդրադառնում են օրինակ զարգացած երկրների ավտոճանապարհային այդ ծառայությունները, անվտանգության։ Հայտնի է, որ մոտավորապես 15% վթարների Միացյալ Նահանգներում, մինչև 20-ը հասնում տարբեր նահանգներում
տեղի են ունենում ղեկին քնելու պատճառով։ Ղեկին քնելու պատճառով եղած վթարները ամենավտանգավորներից են, որովհետև այդ բանին ոչինչ չի վերահսկվում, չեն խուսափում խոչընդոտներից եւ ստացվում է, որ եւ այդպես է ստատիստիկան ցույց տալիս, որ ամենաշատ զոհերը հենց ղեկին քնելու վթարների ժամանակ են լինում այդ ֆատալ դեպքերը։ Հետևաբար դա կանխելը միանշանակ ամենագլխավոր գործառույթներից պետք է լինի։ Դե ուրեմն ո՞րն է այդ նախազգացողությունը նարկոքնից առաջ, որպեսզի մարդը երբ այդ զգացողությունը ունեցավ, արդեն հասկանա, որ կարող է ակնթարթորեն քնել։ Այդ քնի գրողների նենգությունը, ես չեմ վախենա այդ բառը ասել, հենց նրանում է կայանում, որ անկանխատեսելի է դա։ Իրեն կարող է թվալ այդ վարորդին, որ ինքը շատ առույգ է, շատ արթուն է, ոչինչ չի խոսում նրա մասին, կան վարորդներ ասում են, չէ, ինչ եք ասում, ես զգում եմ, ես կանգնեցնում եմ, մի հատ շփվում եմ, ցայվում եմ, չգիտեմ ինչ եմ անում, ուշքի եմ գալիս, նորից շարունակում եմ։ Բայց ցավոք սրտի միշտ չի այդպես նախանշաններով, այսինքն նա կարող է եւ չզգալ դա։ Եվ ինչպես դուք ցույց տվեցիք, այս շատ կտրուկ անցումով ինքը լրիվ արթուն առույգ վիճակից կարող է անցնել քնի վիճակի եւ դա հենց կոչվում է քնի գրող։ Քնի գրողը այն չէ, որ ասենց քնկոտ էր ու մեկ էլ քնեց։ Դա քնի գրող չի։ Քնի գրողը այն է, որ լավ առույգ ինչ որ մեկի հետ շփվում ա նույնիսկ մեկ էլ հոп քնեց։ Սա հիվանդություն է։ Տեսեք, մենք հիմա խոսում ենք սիմպտոմի մասին, ոչ միայն նարկոլեպսիայի ժամանակ է դիտվում արտահայտված ցերեկային քնկոտություն սիմպտոմը։ Օրինակ դրա մասին առանձին առիթներով խոսել ենք, քնի շնչառական խանգարումների ժամանակ, քնի ապնոյի խնդիրը, որ էլի շատ տարածված քնի խանգարում է, ինչ է անում այն, ընդհատում է քունը շատ, քնի պարտք է կուտակում եւ ցերեկային ժամերին այդ մարդիկ նույնպես շատ քնկոտ կարող են լինել։ Այսինքն մենք հիմա ախտանիշի մասին ենք խոսում, որը կարող է լինել քնի հենց կենտրոնի շեղում նարկոլեպսիան ինչպես, հա, ոնց է նարկոլեպսիայի ժամանակ մենք չունենք քունը ընդհատող այլ փաստ, ոնց որ քնի շնչառականներ, հա, ինքը նորմալ կարծես թե ոչ մի խանգարող բան չկա, բայց քնի կենտրոնն է սխալ աշխատում։ Իսկ քնի ապնոյի ժամանակ քունը ընդհատված է, դրա պատճառով է քնկոտություն առաջանում, որ տարբերությունը լավ հասկանանք։ Հիմա վերադառնալով նարկոլեպսիային, կա մի կենտրոն, որը որ վերահսկում է գլխուղեղում այդ անցումները արթունից քուն, քնից արթուն։ Կարելի է պատկերացնել անջատիչ կամ միացուցիչ, չգիտեմ ոնց է ճիշտ ասել։ Այսինքն այն շատ փոքր քանակի նյարդային բջիջներ են, ուղեղի ամենախորքային հատվածում գտնվող հիպոթալամուս է կոչվում, եւ այդ բջիջները իրենք շատ կարեւոր դեր են խաղում փաստորեն։ Եթե հանկարծ մի փոքր վնասում է այդ զոնայում լինում, մենք կարելի է ասել բոլոր այդ բջիջները կորցնում ենք եւ դառնում է անցումները անվերահսկելի։ Այսինքն էլ ինքը չի նայում ցերեկային ժամ է, լավ կլինի քուն չլինի։ Ինչի հետևանքով են այդ բջիջները վնասվում։ Չգիտեմ, ստրես է, հարված է, գենետիկա է։ Շատ լավ հարց եք տալիս։ Այն ունի աուտոիմուն բնույթ, նարկոլեպսիան։ Տեղի ունենում աուտոիմուն գրող այդ բջիջների վրա։ Աուտոիմուն գրոհը գիտենք, դա այն դեպքերն են, երբ որ իմուն համակարգը սխալմամբ շփոթում է սեփական հյուսվածքը որպես օտար ինչ որ ծագման մի գոյության եւ հարված է հասցնում։ Այսինքն իմունիտետը, որը կոչված է պաշտպանելու մարդուն, ընդհակառակը օրգանիզմի դեմ է աշխատում։ Այո, մենք գիտենք բազմաթիվ օրինակներ աուտոիմուն հիվանդությունների, գայլախ, ռևմատոիդ արտրիտ եւ այլն, հա։ Բայց մեր այս քնաբանական ասպարեզում նարկոլեպսիան հայտնի աուտոիմուն հիվանդության օրինակ է, եւ ցավոք սրտի այդ ես ասացի, որ այդ բջիջները շատ քիչ քանակի են եւ եթե նույնիսկ մի պահ այդ գրոհը գնում է հակամարմիններին արտադրվում, վերջ իրենք վերանում են եւ չունենք այլևս այդ անջատիչը, այդ մարդու ում բախտը չբերեց։ Ապահովիչը փշացել է վերջ։ Եվ հիմնականում մեղադրվում են ստրեպտոկոկային ինֆեկցիաների վրա աուտոիմուն գրոհները։ Դրանք որոնք են։ Կան հետազոտություններ, որոնք ցույց են տվել ստրեպտոկոկային ինֆեկցիան, օրինակ շատ հայտնի ինֆեկցիա կապված տոնզիլիտների հետ, կոկորտային, թարախային անգինա, հայտնի է, որ շատ պացիենտներ նարկոլեպսիայով փոքր ժամանակ ունեցել են այդ խնդիրները, շատ արտահայտված տոնզիլիտներ։ Իհարկե ոչ բոլոր դեպքերն են այդպես բացատրվում, բայց ցույց են տվել, որ նարկոլեպսիայի սկզբին մոտ եղել է սրացում այդ ինֆեկցիա, այսինքն
կապը շատ հստակեցված է, մոտ 50% դեպքերում, եթե չեմ սխալվում, եւ ստացվում է, որ եթե այդ գրոհը գնաց այդ անջատիչը մենք կորցրեցինք, իրեն վերականգնել արդեն հնարավոր չէ ցավոք սրտի։ Եվ վերջ, արդեն հետագայում դեորայքային բուժմամբ բուժվում է դեորայք։ Դեորայք կա իհարկե, բայց սիմպտոմատիկ է, այսինքն նկատի ունեմ մենք չենք կարող այդ բջիջները վերականգնել, բայց մենք կարող ենք պայքարել քնկոտության դեմ, կարող ենք պայքարել քնի պարալիզի դեմ, ինչպես արդեն խոսում էինք, ու հիմա մենք այստեղ երևի պետք է խոսենք նաև շատ հայտնի մի այլ նշանի մասին, նարկոլեպսիայի, որը իրեն դարձնում է շատ յուրահատուկ մի վիճակ, դա կատապլեքսիան է։ Կատապլեքսիան առանձին սովորաբար չի հանդիպում։ Եթե կա կատապլեքսիա, ապա 99% հավանականությամբ կա նաև նարկոլեպսիա։ Ուրիշ բան, որ կարող է սկզբից քնկոտությունը չլինել, մյուս նշանները չլինել, նոր սկսած ոնց որ առաջին նշանը լինի հենց կատապլեքսիան, հետո ավելանան մնացած նշանները։ Իդեպ սկսվելու առումով համարվում է, որ կա երկու պիկ տարիքային, մեկը կուտակվում է մոտավորապես 15 տարեկանի շուրջ, այդ մի անցումային, հա, երևի տարիքների։ Եվ մյուսը արդեն 35 տարեկան, այդպես է համարվում, բավականին հաճախ է հանդիպում տարբեր երկրներում, նույնիսկ այդպիսի տվյալներ կան, որ Ճապոնիայում մի քիչ ավելի շատ, քան ուրիշ տեղերում, որոշ այնտեղ կա նաև գենետիկ նախատրամադրվածության հարց, այդ աուտոիմուն գրոհները ունենալու, եւ նահանգների տվյալներով մոտավորապես 2000 մարդուց մեկը ունի նարկոլեպսիա, դա այդքան էլ այդպես հազվադեպ չի ստացվում իրականում, հա, 2000 մարդուց մեկը քիչ չի։ Պարոն Խաչատրյան, տեսեք, կատալեպսիան ի տարբերություն նարկոլեպսիայի, այստեղ մարդու մարմինն է թուլանում։ Կանգնած տեղից կարող է ընկնել։ Սա ինչպես հասկանալ։ Այսինքն, տեսեք, մի կողմից առանձնահատկությունը, որ մարդու մկաններն են թուլանում, մյուս կողմից դե եթե արդեն նարկոլեպսիան կար, մարդը քնեց, դե քնած մարդը կանգնած ես չեմ տեսել, հաստատ կընկներ։ Այսինքն, որն է, եթե արդեն նարկոլեպսիան կա եւ քնեց, հանկարծակի քնեց, ամեն դեպքում կընկներ։ Էլ կատալեպսիան որն է, որ միայն մկանային, խնդրեմ այս մասին։ Մի հատ խնդրեմ ճշտում մտցնեմ, կատալեպսիան դա ուրիշ նշան է, դա հոգեբուժությունից է գալիս, լրիվ ուրիշ իրավիճակ է։ Սա կոչվում է կատապլեքսիա, բայց դա հոգեբուժական հասկացություն է, եկեք դա դնենք մի կողմ։ Կատապլեքսիայի իմաստը նրան կամ էությունը նրանում է, որ գիտակցությունը, որ ասում եք քնեց ուրեմն պիտի ընկնի, այդ քնելն էլ չէ, ըստ էության գիտակցության մարում է։ Այո։ Բայց կատապլեքսիայի ամենակարևոր ախտորոշիչ չափանիշը այն է, որ գիտակցությունը չպետք է կորցրած լինի նա։ Դա իր պրինցիպիալ տարբերությունն է քնելուց, ուշաթափությունից կամ էպինոպայից, որովհետև դրանց ժամանակ գիտակցության կորուստ է նկատվում։ Այսինքն նարկոլեպսիա քնով քնած մարդուն հնարավոր է արթնացնել։ Այո, իհարկե հնարավոր է։ Բայց կատապլեքսիան ուրիշ իրավիճակ է։ Այդ պահին պետք չի պատկերացնել, որ ինքը քնում է կամ նարկոլեպսիան նաև քնելով դրսևորվեց այդ պահին, երբ որ կատապլեքսիան ինչ է, երբ որ կորցնում են կտրուկ մկանային ուժը եւ իրոք կարող են իրենց չպահել, տարբեր աստիճանի է լինում։ Այդտենց շատ կտրուկ եւ շատ արտահայտված կորուստը հազվադեպ է հանդիպում, որ այնքան կտրուկ լինի, որ չկարողանա իրան պահել, ընկնի։ Ավելի հաճախ լինում է մարմնի մի մասի թուլություն, օրինակ կարող է վերևի կեսում այդ թուլությունը զարգանալ, ձեռքերը բարձր էին, մեկ էլ ընկավ կամ գլուխը կախեց կամ կզակը իջավ, դեմքի այդ միմիկայի մկաններն են կախվում։ Ու այստեղ մի շատ հետաքրքիր եւ բնորոշ կետ կա, որ կատապլեքսիան լինում է հիմնականում դրական հույզերի ժամանակ։ Եթե պացիենտը ինքը հենց առանց հատուկ հարցուփորձի նշում է դա, որ օրինակ, չգիտեմ, անսպասելի մտավ իմ հարազատը սենյակ, վաղուց չէի տեսել, այդ բանը կա, կամ անեկդոտ էր պատմում ընկերը, եւ ինքը կտրուկ այդ ամենածիծաղելի պահին ընկնում է։ Ոչ պարտադիր հենց դրական, այլ նաեւ շատ այդպես կարևոր պահերին, երբ որ ինչ-որ բան է սպասում, որ այ հիմա կլինի, հա, կամ ուշանալուց, եթե ուշանում են, անընդհատ լարված են, այո։ Իհարկե հայտնի են դեպքեր, որ նաև բացասական հույզերն են հարուցում
այդ կատապլեքսիայի վիճակները։ Մի խոսքով էմոցիոնալ ֆոնը պետք է արկա լինի։ Եթե պացիենտը նշում է, որ թուլացա այս ինչ պահին, որ այս ինչն է անում կամ չգիտեմ, պատմում էին անեկդոտ, գրեթե 100%-ով բարձր է, որ խոսքը գնում է կատապլեքսիայի մասին, մենք նույնիսկ կլինիկայում երբեմն փորձում ենք հարուցել այդ վիճակը։ Օրինակ երեխային մուլտիկ ենք միացնում, ինքը նայելուց կարող է այդ թեթև գոնե դրսևորումը, եթե լինի մենք տեսնենք, արդեն մեզ համար բանա, կարևոր է։ Այսինքն այդ հին արտահայտությունը ծիծաղից ուշ կգնաց, սա փոխակերպված այս նույն ախտորոշումն է։ Այո, մենք շատ քնի հետ կապված հետաքրքիր արտահայտություններ ունենք մեր ֆոլկլորում, կամ ծիծաղից ջոկերս թուլացան, օրինակ, հա։ Կատապլեքսիա։ Ահա։ Մի փոքր էլ խոսենք այս քնի պարալիզից, որովհետև ես վստահ եմ, սա առանձնապես հետաքրքիր է լինելու մարդկանց, ինչ հաճախականությամբ է սա լինում, եթե չզբաղվել սրա բուժումով, ապա ինչ կլինի, եթե մարդը այսպես մոտավորապես հիշում է, որ իրեն հետ նման բան պատահել է, բայց տարիներ առաջ, արդյոք սա գեր հոգնածության հետևանք էր եւ ոչ թե ամենևին քնի պարալիզը։ Նախ կուզեի ավելի ամփոփել ընդհանուր բուժումը այս երկու վիճակների, որտեղ նարկոլեպսիայի հետ կապված մենք իրականում Հայաստանում խնդիր ունենք։ Մենք չունենք օրինակ բերեմ, օրինակ անքնությունը, չէ՞, անքնության դեմ կամ քնաբերներ, այսինքն քուն հարուցող դեղեր։ Հիմա քնկոտության դեմ պայքարելիս լինի դա նարկոլեպսիայի քնկոտությունը կամ այլ իրավիճակներում առաջացող քնկոտություն, օրինակ դեպրեսիան էլ երբեմն քնկոտությամբ է դրսևորվում։ Մենք ինչպես պայքար ենք դրա դեմ։ Պետք է արթունություն ապահովող դեղ տանք։ Սուրճ։ Դե սուրճը դա բոլոր դեպքերում մեր զենքն է, բայց միշտ չի լավ աշխատում, նույնիսկ եթե հաբերի տեսքով ենք մենք տալիս, կա հաբերով կոֆեին, այո։ Մենք դա կիրառում ենք նարկոլեպսիայի ժամանակ, բայց ցավոք սրտի ավելի այդպես լուրջ ապացուցված, շատ արդեն փորձով դրսում դեղերը Հայաստանում դեռ գրանցված չեն։ Իհարկե դրան կան որոշ այսպես պատճառներ, բայց մյուս կողմից Նաև միջոցներ կան ինչպես ձեռք բերել չգրանցված դեղորայք։ Իհարկե պացիենտները ինչ որ ճարանում են, բայց դա չպետք է թողնել այդ քաոտիկ, ինչ որ անորոշ չվերահսկելի դաշտ դառնա։ Մենք աշխատում ենք իհարկե նախարարության հետ միասին, որպեսզի կարողանանք ինչ որ դիստրիբյուտորներ գտնել եւ այդ դեղերը հասանելի դարձնել այստեղ տեղում, որովհետեւ դրանք շատ պարտադիր մի կետ են, այսինքն ինչպես կարող է մի ամբողջ դաս դեղերի ներկայացված չլինի պաշտոնապես։ Ներկայացված չլինելու պատճառը ո՞րն է։ Դիստրիբյուտորները հայկական շուկան իրենց համար հետաքրքիր չեն համարում, թե։ Դեղերը ստիմուլատորներ են իրենց էությամբ, իսկ ստիմուլատոր նշանակում է, որ կա որոշակի չարաշահման ռիսկ։ Եվ այդտեղից արդեն գալիս է զգուշություն, ավելորդ ռիսկի չդիմելու ինչ որ ցանկություններ, բայց իհարկե դա չի կարող արդարացնել իսպառ բացակայությունը։ Այնպես որ մենք հիմա դաշտը շատ մեծ է, միայն քնկոտությունը չէ, օրինակ դուք գիտեք շատ հայտնի ուշադրության դեֆիցիտի եւ հիպերակտիվության համախտանիշը, ADHD-ին հայտնի։ Ինքը երեխաների մոտ, մեծերի մոտ էլ է լինում, դրա դեմ պայքարի միջոցները նույնն են, ինչ որ քնկոտության ժամանակ, ստիմուլատորները, որ ուշադրությանը, կենտրոնացվածությունը բարձրացնեն, կամ օրինակ հոգնելիության, հոգնածության դեմ շատ նյարդաբանական հիվանդություններ ուղեկցվում են հոգնածության ախտանիշով, օրինակ ցրված սկլերոզը կամ կաթվածից հետո, դեպրեսիայի ֆոնին էլ։ Հիմա դրա դեմ էլ մենք պետք է ինչ-որ ճար ունենանք պայքարելու, չէ՞։ Այսինքն մենք հիմա այդ խնդիրը ունենք, մենք պացիենտներին փորձում ենք ավելի այսպես մասնակցացնել նաև այդ կազմակերպչական հարցերին։ Շատերը շատ պատրաստական են եւ ուզում են որպեսզի Նման ստիմուլատորները կախվածություն չեն առաջացնում մարդու մոտ, թե այսպես թե այնպես այդ ախտորոշումը եթե եղավ, այլևս ծմա է, բուժման ենթակա չէ եւ դեղերը եթե սկսեց ընդունել միշտ Եթե ցուցումը կա եւ ճիշտ ձևով հնարավորինս ցածր դոզաներով, երբեմն դեղորայքի դադարեցումներով, որովհետեւ հիվանդությունը ինչքան էլ ինքը խնդիրը միշտ կա, բայց կարող է տարբեր արտահայտվածության լինել տարվա տարբեր հատվածներում։ Մենք ավելի ուժեղացած վիճակում կարող է բուժումը դեղորայքային անենք, իսկ ավելի թույլ հատվածներում նույնիսկ առանց դեղորայքի, որովհետև հայտնի է, որ որոշ տենց ռեժիմային փոփոխությունները կարող են օգնել
նույնիսկ առանց դեղի հասնել ինչ որ կյանքի որակի նորմալ։ Օրինակ հայտնի է, որ նարկոլեպսիա ունեցողը եթե մի կես ժամ օրինակ քնում է, այսինքն աշխատավայրում կամ ուսման հաստատությունում իրեն այդ փոքր հնարավորությունը տան, ինքը հաջորդ հատվածը կարող է բավականին առույգ անցկացնել։ Դա վերականգնող էֆեկտ է թողնում իր վրա։ Այսինքն մենք լուծումներ ունենք եւ հիմա իհարկե դժվարությամբ, բայց արդեն այդ հասկացությունը մտնում է շատ տեղերում, սկսում են հասկանալ, որ դա ինչ որ ալարկոտություն չի, ավելորդ քնկոտություն չի, այլ դա հիվանդություն է իրականում, որը որ կարիք ունի էլի ուշադրության եւ մարդիկ կարիք ունեն հասկացված լինելու եւ գուցե ինչ որ առանձնահատուկ պայմաններ ստանալու, որովհետեւ իրենք ոչ թե խուսափում են աշխատելուց կամ սովորելուց, այլ ես շատ ունեմ այդպես ուսանող պացիենտներ, ովքեր տուժում է իրենց process-ը ուսումնական այդ հիվանդության պատճառով, դասախոսությանը քնում են, խնդիրներ են ունենում, բայց ոչ մեկի մտքով եւ հետո կիսաքնած աշխատակից ոչ մեկին էլ հարկավոր չէ, սպառագայում զբաղվածության հարց է առաջանում։ Եվ վերջին հարցս, եթե այսպես կշռելու լինենք, համեմատելու լինենք անքնություն եւ քնկոտություն, որ խնդիրն է ավելի գլոբալ, որն է ավելի դժվար ենթարկվում բուժման եւ որն է ավելի շատ անդրադառնում կյանքի որակի վրա։ Ես կասեի, որ երկուսն էլ կարդինալ հիմնական քնի գանգատներ են։ Անքնությունը միանշանակ ամենատարածված քնի խանգարումներից է եւ էապես ազդում է հատկապես քրոնիկ անքնության մասին ենք եթե խոսում, շատ է ազդում բոլոր հարցերի վրա, սկսած ընդհանուր կյանքի որակի, հոգեհուզական դաշտի, ֆիզիկական առողջության եւ աշխատավայրում արդյունավետության վրա։ Բայց պակաս չի նաեւ քնկոտությունը, որովհետեւ քնկոտ անձնավորությունը շատ հաճախ խուսափում է գնալ որևէ հանդիպումների այն տեղեր, որտեղ իր այդ սիմպտոմի պատճառով անհարմար դրության մեջ կընկնի։ Կամ նույնիսկ եթե գնում է, օրինակ գնաց կինո, քնեց, ոչ մի արդյունք չստացավ նա։ Կամ շատ է ուզում ֆուտբոլային խաղ նայել, նայում է կեսից քնում է, լավագույն դեպքում կեսից, եթե ոչ սկզբից։ Այսինքն այդ քնկոտությունը շատ սահմանափակող գործոն է, որի պատճառով մարդիկ պարզապես զրկվում են շատ կյանքի հաճույքներից, կարելի է ասել, կամ լրացուցիչ ակտիվություններից։ Ու դուք շատ ճիշտ նաև վերեցիք կենտրոն այդ քշելու հարցը, ղեկին քնելու հարցը, որը բացի զուտ կյանքի որակի հարցից, նաև կյանքի հարց է հենց դառնում։ Ես ասել էի վերջին հարցս է, կատակել էի, եւս մի հարց ունեմ։ Մենք ընթացքում էլ խոսեցինք, որ այսօր մինիմալ ժամանականակը, որին պետք է մարդը քնի, դա 7-8 ժամն է, սակայն մենք շատ լավ գիտենք, որ կարևոր է թե նաև այդ 7-8 ժամը օրվա որ հատվածը կլինեն, ինչով է դա պայմանավորված եւ որոնք են այդ ցանկալի ժամերը։ Այդ մեր քունը կարգավորող կենտրոնը ժամացույցը, այնտեղ այդ նույն տեղում, որտեղ գտնվում էին այն անջատիչի բջիջները, մի քիչ դեպի առաջ գտնվում է մի այլ կորիզ, որը հենց մեր 24 ժամանոց ժամացույցն է։ Եվ այն վերահսկում է մեր այդ քնելու եւ արթնանալու գործընթացները։ Հիմա ստացվում է, որ մարդիկ կան, ովքեր մի փոքր շեղված են այդ հարցում, քնի հարցում, ժամերի հարցում։ Ուշ քնող, ուշ արթնացող, դա բու տեսակն է կամ տերմինաբանությամբ ուշացած քնի ֆազայի համախտանիշ է կոչվում։ Կամ հակառակը արտույտները, երբ որ շատ շուտ քնում են, շատ շուտ գիշերը կարելի ասել արթնանում են, օրինակ 8-ից 3-ը քնեց, առավոտ 3-ին կամ գիշեր 3-ին, չգիտեմ ոնց է ճիշտ ասել, մեր մշակույթի մեջ արթնացավ։ Գանգատը ինչ է, որ քուն չունեմ, անքնություն է, բայց կարծես թե քնեց մի 6-7 ժամ։ Այսինքն իրականում անքնություն չի, այլ քնի ռիթմի շեղման խնդիր է։ Հիմա ստացվում է, որ այդ 7-8 ժամը, որ մենք խոսում ենք, կարող է տարբեր լինել ժամային բաշխվածության առումով այդ տարբեր տեսակների մոտ։ Բուն կարող է այդ 7-8 ժամը հանել գիշերը 3-ից մինչև առավոտվա 11-ը, իսկ արտույտը երեկոյան 9-ից մինչև օրինակ ժամը 4-ը 5-ը։ Եվ էական չէ։ Եթե դա իրենց քնի ռիթմն է, էական չէ։ Ուրիշ բան, որ եթե ստիպված ենք լինում փոխել ռիթմը։ Օրինակ, մարդ ընդունվել է հերթապահական աշխատանքի, բուժքույր է։ Պետք է սկսի հերթապահել։ Այստեղ արդեն նա գնում է իր սեփական քնի ռիթմին դեմ։
Բնական է աշխատանք է, պետք է ինչ-որ կոմպրոմիսի գանք։ Իսկ այն տարբերակը, որ ասում Այո։ են շատ ցանկալի է գիշերը ժամը 11-ից 2-ի հատվածում քնած լինեն, որովհետև մոլորակները, որովհետև օրգանիզմի մելատոնին, չգիտեմ ինչա տոնին հենց այդ պահին եւ այլն։ Դե մենք հիմա մտանք արդեն այդ դաշտ ասեմ։ Երրորդ հանդիպում։ Այո, մելատոնինն է հենց սկիզբ տվողը, այսինքն երբ որ ես ասում եմ բու եւ քնում եմ ժամը 3-ին, այդ նշանակում է որ իր մելատոնինը արտադրվում է 3-ին, 3-ին մոտ։ Կամ արտույտի մոտ մելատոնինը ազատվում է ավելի շուտ, քան միջինում պետք է լինի։ Նորմայում 11-ից 1-ի այդ հատվածն է, որ շատերի մոտ 10-ից 1-ը, հա, արտազատվում է մելատոնինը, բայց դա տոկոս է, այսինքն բնակչությունը բաժանվում է ըստ այդ հատկանիշի մի քանի խմբերի։ 11-ին, 12-ին քնողներ, 8-ին, 9-ին քնողներ եւ գիշերը 3-ին քնողներ։ Հետևաբար, երբ քնեց, թող 24 ժամում իր մինիմում 7 ժամը լրացնի։ Այդ դա է գլխավոր պահանջը։ Ամփոփելով մեր զրույցը, երբ ուզում եք քնեք, կարևորը քնեք այդ 7-ից 8 ժամը եւ թող քունը լինի անդադար, առանց հապավումների, այսպես ընդհատումների։ Միստր Բոբոից մի վախեցեք, քնի մասին է խոսքը, նա կարող է միայն վախեցնել եւ այլ ոչ մի վնաս տալ չի կարող։ Մյուս պարագայում նարկո լեպսիան իսկապես վտանգավոր է, պետք է կանխարգելել այդ ընթացքում, երբ որ դուք զգում եք, որ ձեր մոտ սրացումներ է, լողավազան, ավտոմեքենայի ղեկին եւ այլն, ցանկալի չէ։ Այսքանն էր մեր այսօրվա զրույցի ամփոփումը։ Եվ եթե կան նման անհանգստացնող նշաններ, իհարկե դիմել մասնագետի, մասնագիտացված վարումը շատ կարևոր է այս հարցում։ Շնորհակալություն հրավերը ընդունելու համար։ Քնեք խորը, քնեք հանգիստ եւ տեսեք գեղեցիկ ու քաղցր երազներ։ Ինչի համար իհարկե անպայման է ունենալ հանգիստ խիղճ։ Ունեցեք հանգիստ խիղճ, դրան կհետևի առողջ քունը։ Մնացեք խաղաղությամբ, հանդիպելու ենք առայժմ։